Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան և Օքսֆամը ներկայացնում են 2013 թվականի գյուղմթերքների արտադրության ոլորտի կին հերոսի կոչմանն արժանացած Հասմիկ Ղազարյանի հաջողության պատմությունը։ Ռեշտա գյուղատնտեսական սպառողական կոոպերատիվի ակտիվ անդամ Հասմիկ Ղազարյանի ընտանիքը Երևանից 1980-ականներին տեղափոխվել է Վայոց ձորի մարզի ԶԴԱ համայնք։ Տեղափոխվել եմ գյուղ, 93 թվականին ամուսնացել եմ, շատ դժվար տարիներ, 93 թվականից մինչև 98-9 թվականները, քիչ-քիչ, ամեն ինչը փոքր-փոքր, կամաց-կամաց սկսել ենք առաջ գնալ։ Հասմիկ Ղազարյանը գյուղական դժվարին և հոգսաշատ կյանքում շատ է կարևորում հայ կնոջ դերը։ Նախ գյուղում ապրելը այդ արդեն քաջության մի աստիճան է, գյուղացին իր արտադրանքը ունի, բայց սպառելու տեղ չունի, կամ չնչին գումարով սպառում ենք կատարում, որը և ի վնաս նաև մեզ է լինում։ Մի խոսքով գյուղի կյանքը դժվար է, գյուղացի կինը միշտ էլ շատ տանջվում ու չարչարվում է։ Քաղաքում ծնված Հասմիկ Ղազարյանը սիրով է կատարում գյուղատնտեսական աշխատանքները, իրեն չի պատկերացնում առանց սիրելի համայնքի, զբաղվում է այգեգործությամբ, մեղվապահությամբ և անասնապահությամբ, ջանում է իր ընտանիքն ապահովել էկոլոգիապես մաքուր սննդով, թարմ կաթնամթերքով։ Հաճույքով է պատմում իրենց ընտանի կենդանիների մասին։ Ծնվելուց շատ փոքր է լինում, շատ սիրուն է լինում, իրանց շատ սիրում ենք մենք, մի րոպե ուշադրությունից դուրս չեն մնում։ Հասմիկ Ղազարյանն ունի մանկավարժական կրթություն և աշխատում է գյուղի միջնակարգ դպրոցում։ Երեխաներս ծնվելուց հետո սովորել եմ, նախքան սովորես աշխատել եմ գյուղի դպրոցում, որպես մանկավարժ դարական դասարանների, և համատեղ սովորել եմ ավարտելուց հետո, մինչև օրս էլ աշխատում եմ դպրոցում, 13 աշակերտ ունի ընդամենը մեր դպրոցը, առաջին երրորդ դասարան չունենք, 4-րդ դասարանն ունենք։ Հասմիկ Ղազարյանը կոոպերատիվի ակտիվ անդամներից է ստեղծման օրվանից ի վեր։ Կոոպերատիվը հիմնվել է 2012 թվականին, գարնանը, կոոպերատիվը ընդգրկվել են 31 կանայք, մասնակցել է կոոպերատիվը տարբեր դասընթացների, ձեռք ենք բերել նոր գիտելիքներ, նոր փորձեր, փորձի փոխանակում ենք ունեցել։ Հպարտությամբ է պատմում կոոպերատիվի ամենամեծ ձեռքբերման ջերմոցի մասին։ 2013 թվականի գարնանը մեզ մոտ ստեղծվեց այս մեծ հսկայական ջերմոցը, մեծ ջանասիրությամբ, մեծ ուժերի շնորհիվ կարողացանք ստեղծել մի փոքրիկ ընտանիք ջերմոցի համար, աշխատում ենք համերաշխ, աշխատում ենք, որ ամեն ինչ լավ լինի և սպառողին գոհացնել, և մենք ինքներս գոհանանք մեր կատարած աշխատանքից, հուսով ենք հաջորդ անգամ ավելի լավ կստացվի, հաջորդ բերքը ավելի լավ կլինի, ավելի գոհ կլինենք։ Այսպիսին է հայ հերոս կինը, ապրելով ծանր ու դժվարին պայմաններում նա չի հուսահատվում ոչնչից, պայքարում է բնության տարերային փորձությունների դեմ, քարից հաց է քամում ոչ միայն հոգալով իր ընտանիքի հոգսերը, այլև մեծ ներդրում ունենալով համայնքի զարգացման գործում, պահպանելով ու շենացնելով հայ գյուղը։